Քարտուլի ոցնեբա Քութայիսի արցիստուս ամզադեբա կոալիցիիս ծերոբի ացխադեբեն ռում արցիազը մխարդամջերեբի իմերետիս գոլա կալակի դեն չավոլեն դա իս իսետիվը մշիտոբիան իրնեբա գործ ոտտաշիտ մայս տպիլիշիր գամարտուլի արցի Քութայիսիս քուչեպշի խալխ սխալի դելի ակցիիս շեսախեպ աղսենեբեն։ Կուալիցիաշի վարահուդոբնրում ակցիաշի մունացիլ էուբաս իմերը չիմցխովրեբի մատիմ խարդամ ճերեբի մի իղեբեն։ Ակցիաս կուալիցիիս դիտմուս խվելա լիդերի դա Երդի կույրա մետա մուրդած խործիլավա դավդիվար ծկալտուբոս ռայոնշի։ Երդի կույրա չվենտաներտա դադիս իմերետիս կոյլա ռայոնշիր ամդենի մեջ գուպի դիտո ռայոնշի։ Իմերետ չի արիս առաջվ է ուլեբրիվի գամոպ խիզլեպա, խալխմը դայիջերա սագութարի ձալիս, թպեն վերծ արմոյիտ գեն, թա ամգատան ջուլի ադամիանըբի սախեզեր, ոգորի խիմիլի դա իմետի մոտիս չվենտան շեխվադրեպի շեմդեք։ Սարջևնո կամպանիիս պարգլեպշի կուալիցիաս ակցիիս չատարեպա Քութայիսիս ծենտրալուր մոյդանձը սուրդա, թումցա ամմոտխովնածը կալակիս մերի իզգան սաճիրո սանքցիա վեր մի իղո։ Կուալիցիիս ծևրեպի ամբոբեն, հոմ ամաշի պրոբլեմաս վեր խետավեն չույն ախար ասաս միմ ուպետ եկիտ, ռո դավասուլ ոտ եկի ջոբի է խոյլաս։ Մինդար, ոմի վիտետ է գավերկույ որ աղթեպա։ Հացքմ ունդը միմ դիվարդա ձալիան թամամատիվտոմ զեծոլա հացխթեպա սակարթոլոշի դղեմանդել, դղե